Աստված օրհնի բոլորիս, բարի Տիրոջ եմ։ Այսօրվա խոսքը այսպես եմ վերնագրել. Տիրոջը ուրացողները եւ ուխտազանցները։ Ուզում ձեզ համար կարդամ 2 Տիմոթեոս 2-րդ գլխից 12-րդ խոսքը։ Այսպես ասում խոսքը, Աստծո խոսքը. Եթե համբերենք, հետն էլ կթագավորենք, եւ եթե ուրանանք, նա էլ կուրանա մեզ։ Խոսքը Տեր Իսուս Քրիստոսի մասին է, որ ասես նա էլ կուրանա մեզ։ Խոսքը ներկայացվեց, որ եթե համբերենք, նրա հետ կթագավորենք։ Իսկ եթե մենք չհամբերենք, կարելի ասել, եւ ուրանանք նրան, այդ ժամանակ ասում նա էլ մեզ կուրանա։ Ինչ ուրանալու մասն է խոսքը, Տիրոջ խոսքը հստակ ներկայացնում է, որ Քրիստոսը Աստծո որդին երկրորդ անգամ պիտի գա աշխարհ, այս անգամ ինքը պիտի գա որպես ամբողջ, ասենք ասած, Աստծո որոշած թակ արքայության թակավոր, թակավորական Աստծո փառքով պիտի գա։ Եվ ամենքը Քրիստոսին պիտի տեսնեն Աստվածային թակավորական փառքի մեջ։ Եվ ումը որ ինքը դավանի, ումը ում համար որ վկայություն տա, որ իմն է, ինձ է պատկանում, իմ սեփականությունն է, իմ ծառան է, իմ եկեղեցից է եւ այլը, իր պատկանելությունը իրեն, որ ինքը Տեր է նրա վրա եւ նա էլ իր ծառան է, ում համար որ նա վկայի, նա էլ պիտի բաժին ունենա Տիրոջ գալուստի այդ փրկության եւ օրհնությունների մեջ, թագավորության մեջ։ Իսկ ումը ասի ես քեզ չեմ ճանաչում, մենք ես այդպիսի հատվածներ կկարդամ, այսինքն ցույց տա, որ ես քո Տերը չեմ, ես չեմ տեսնում, որ դու ընդունել ես ինձ, նազանդվել ես եւ ես քո Տերն եմ, դու էլ ծառա ես եղել, չէ։ Նա պիտի դատվի դատաստանի արժանա եւ պատիժների արժանա, ինչպես Սուրգիրքը ներկայացնում է։ Այսինքն շատ կարեւորված է այս փաստը, թե Տերը ումը կդավանի եւ ումը կուրանա։ Իհարկե ուշացում դարձրենք, այստեղ գալիս է Տիրոջ ուրանալը, գալիս է մարդու ուրանալուց, աննայն է մարդը հավատարմություն անի Տերը ուրանա, այդպես բան չկա, Տերը ուրանում է այն ժամանակ, այսինքն ցույց է տալիս, որ դու իմս չես եւ իմ բաժնի մեջ մասնակցություն չունես, երբ որ մարդը ինքն է ուրացել Տիրոջը։ Իհարկե ինչ է նշանակում եւ ինչպես է դա իրականանում այդ ուրացումը։ Բնականաբար ուշացում դարձեք, երբ որ մեկին ուրանում են, դա նշանակում է մինչև այդ ընդունել են, որ ուրանում են, այսինքն Քրիստոսին Տեր ընդունած մարդը կարող է ուրանալ, այսպես ասեմ, երբ որ դու ասած ընդունել է, մարդը ընդունել է, խոնարվել է, հնազանդվել է, Քրիստոսին Տեր է դավանել եւ որպես Տեր հնազանդվել է, բայց ժամանակի մեջ էլ մերժել է Քրիստոսի իշխանությունը իր վրա, Տեր լինել իր վրա, այսա կոչվում է ուրացում։ Այդ ուրացումը կարա լինի և խոսքով, ես ձեզ ասեմ, և գործով։ Օրինակ բերեմ, իհարկե դա մարդուն մենակ չի վերաբերում, հենց Հիսուս Տերը, որ ասում է պիտի ձեզ նրան ուրանան, նշանակում է հենց ես էլ կա, որ ժամանակի մեջ ասենք եղել են մարդիկ, որ նրան են եղել, այո, բայց քանի որ նրանք ուրացել են Քրիստոսին, Քրիստոսն էլ պիտի ուրանա։ Հիմա կիշեսնեմ օրինակի համար խոսքով ինչպես դա կատարվեց, որ խոսքը վկայություն է տալիս, ցույց է տալիս, որ մարդը ուրացավ Քրիստոսին որպես Տեր։ Նախ շատ ենք այս հատվածը միշտ էլ կարդացել ենք, Պետրոս առաքյալի ուրացումը, հիշում եք, Մատթեոս ավետարանում օրինակ ներկայացված է հետևյալ փաստը, Մատթեոս ավետարան 26-րդ գլուխ 34-35 խոսքերը, ասում է Տերն էր խոսում, երբ որ արդեն տոնեցին զատիկը, ընթրիկը տիրնական տրվեց, եկան թիթիան սար, և Տերը այսպիսի բան խոսեց, ասեց, ճշմարիտ ասում եմ ձեզ, այս գիշեր դեռ հավը չխոսած, Պետրոսին էր ասում, 3 անգամ կուրանաս ինձ։ Պետրոսն էլ նրան ասաց, եթե քեզ հետ
մեռնելու է լինեմ, չեմ ուրանա քեզ, այնպես էլ բոլոր աշակերտներն էին ասում։ Ուրեմն Տերը վկայություն տվեց, որ պիտի այսօր դեռևս ակլորը չկանչած, մինչ ակլորականչ, երեք անգամ ինձ ուրանաս։ Եվ հիմա տեսնենք դա ինչպես կատարվեց, մենք հիշեցնում եմ 69-ից 75 խոսք, ասում է, եւ Պետրոսը դուրսը նստած էր սրահում, եւ մեկ աղախին եկավ նրա մոտ եւ ասաց, դու էլ գալիլեացի Հիսուսի հետ էիր։ Նա էլ բոլորի առաջ ուրացավ ու ասաց, ես չեմ իմանում, դու ինչ ես ասում։ Այսինքն տեսնում ես, խոսքով ուրանալ ես նշանակում, որ մարդը ներկայացնում է, որ ես նրա հետ կապ չունեմ։ Նա իմ տերը չի, նա իմ ղեկավարը չի, նա իմ առաջնորդը չի, ես նրա խմբից չեմ, ոնց որ ասած, որտեղ ասում են, դու գալիլեացի Հիսուսի հետ էիր, այդ խմբից էիր։ Չի ասում, ես չեմ հասկանում, դուք ինչ եք ասում, ես նրա հետ չեմ։ Հետո ասում է, երբ որ նա դուրս գնաց, մի ուրիշը նրան տեսավ եւ այնտեղ լինողներին ասեց, սա էլ Նազովրեցի Հիսուսի հետ է, նա դարձյալ ուրացավ երդումով, թե ես այն մարդին չեմ ճանաչում։ Իհարկե, այսինքն ինքը ներկայացնում է Բերանի խոսքով, որ Քրիստոսը իր տերը չի, իր առաջնորդը չի, նրա հետ չի, ինքը նրա հետ կապված չի։ Եվ շարունակությունը նորից, եւ քիչ ժամանակ հետո այնտեղ կանոնները եկան եւ Պետրոսին ասացին, ճշմարիտ դու էլ նրանից ես, որովհետեւ ես քո խոսքերն էլ հայտնի են անում քեզ։ Այն ժամանակ նա սկսեց անիծել եւ երդվել, թե այն մարդին չեմ ճանաչում։ Եվ շուտով հավը խոսեց, եւ Պետրոսը հիշեց Հիսուսային խոսքը, որ ասեց, թե հավը խոսելուց առաջ 3 անգամ կուրանաս ինձ, եւ դուրս գնաց դառնապես լացավ։ Այո, ինքը տեսավ, որ իրոք կատարվեց այդ խոսքը, եւ տեսնում ենք, ինչպես էր դա կատարվում Բերանի խոսքով։ Նա ասում էր, ես Քրիստոսին չեմ ճանաչում, նա իմ ղեկավարը չի, նա իմ տերը չի, ես նրա հետ կապ չունեմ, ես նրա, ասենց ասած, ժողովրդիշ չեմ, թմիշ չեմ, խմբիշ չեմ։ Բայց իրականության մեջ այդպես չէր, չէ՞, այդպես էլ կար, հենց ուրացում դա է նշանակում, որ ընդունել էր եւ հիմա հակառակն է վկայություն տալիս խոստովան ներկայացնում։ Այո, սա կարող է այսպես լինել եւ բնականաբար, ասենք, մարդը պիտի, եթե Քրիստոսին ընդունել է, հավատարմություն պիտի անի բոլոր միջավայրերում, բոլոր տեղերում, բոլոր զրույցների խոսակցությունների մեջ, այսպես։ Չլինի, թե ինչ-որ բանից ազդված, ինչ-որ բանից վախեցած, կամ քաշվելով, ամաչելու պատճառով մեկ էլ ուրանա տիրոջը։ Սա լուրջ բան է, չենք ասում աններելի բան է, որովհետև տեսնում ենք Պետրոսը ուրացավ եւ հետո ինչ արեց, դառնապես լացեց, զղջաց, խոստովանեց, խնդրեց Տերը իրան ներեց, այսպես է։ Կա նաև ուրացում, որ կատարվում է ոչ թե խոսքով, այլ գործով, էսի ավելի վտանգավոր է։ Ինչով է վտանգավոր, որտեղ սա ծածկված է եւ մարդը կարող է ուրանա տիրոջը եւ չզգա, որ ուրանում է տիրոջը։ Հիսուսին որպես Տեր ուրանում է։ Ինչ իրան պիտի կարող է սուտ մխիթարություն եւ սուտ, ասենց ասած, բան դառնա, որ ինքը մտածի, ես ոչ միտեղ ոչ մեկին չեմ ասում ուրա, բան, դիտե Հիսուսը իմ Տերը չի, դες բան չեմ արել, հակառակը, տեղեր կա, միջավայրեր կա, որ զրույց խոսակցություն անում, ես ներկայանում եմ որպես հավատացյալ, Քրիստոսին հավատացող, Քրիստոսը իմ Տերն է։ Բայց տեսեք Տիտոսի թղթում, Պողոսը Տիտոսին գրելիս այդ նամակի մեջ, առաջի գլուխ 16-րդ խոսքում, խոսքը ինչպես է ներկայացվում, ասում է, խոստովանում են, թե Աստծուն գիտեն, բայց իրենց գործերով ուրանում են նրան, պիղծ են և աննազանդ և ամեն բարի գործերի համար անպիտան։ Այսինքն Բերանի խոսքին որ նայես չեն ուրանում, խոստովանում են, դավանում են, ներկայացնում են, մարդկանց առաջին չեն քաշվում, որ ասեն, որ հավատացյալ են, Քրիստոսի խմբից են, Քրիստոս իրենց Տերն է, բայց ինչ ասում, իրենց գործերով ինչ են անում, ուրանում են։ Այսինքն, նորից ասում, սա ավելի վտանգավոր է։ Ինչու է վտանգավոր, որովհետև երբ որ մարդը Բերանի խոսքով ուրանում է, դա փաստ է, կարան կողքից էլ ասեն իրան, դու ուրացար, ինքն էլ իրան արդեն չի կարա խափի ասի, ես չուրացա, չէ՞, ասի ուրացա։ Եվ ավելի հեշտ է այս մարդու համար ինչ որտեղ իր մեղքը տեսնել և շուտ խոստովանել և բժշկություն գտնել։ Բայց երբ որ ինքը
իրեն ներկայանում է հավատացյալ, բերանում է տիրոջ անունն է վերցրել, խոսքը, խոսում է, ներկայացնում է իրեն որպես տիրոջ մարդ, Աստծո մարդ, ոնց որ տիրոջ խոսքը շատ տեղերում ասում է, Սաղմոս 50-ում ասում է, հենց այդպես չէ, իմ անունը, իմ խոսքերը քո բերանն ես վերցրել, քո վրա ես վերցրել, բայց երբ որ մի հատ անիրավ ես տեսնում, չարագործ ես տեսնում, բամբասող ես տեսնում, շուտ հետո միաբանվում ես, ուրիշներին Աստծո ես խոսում, ներկայանում ես որպես դու ինքդ Աստծո մարդ և իբր տես սովորեցնող, բայց ինքդ չարությունների մեջ ես, ասում է, ես լռեցի, դու էլ կարծեցիր, թե ես քեզ հավանում եմ, այսինքն Տերը հանդիմանում է այսպիսինին, և այսպիսի մոտեցումը նորից եմ ասում, գործերով ուրացում արդեն, ինչպես է դա կատարվում, մարդը գործեր է անում, որ Քրիստոսի ավետարանի համար չի, Քրիստոսը որպես Տեր այդպիսի բան չի խոսել, այդպիսի պատվեր, հրաման, առաջնորդություն չի տվել, հակառակ մի բան Քրիստոսը խոսել է դրան դեմ, ու մարդը այդ գործերը անում է, սա հենց ուրացում է, այսինքն ինքը իրան նայում է, ասել է թե չի ասել, կարծես թե ես իրան չեմ ճանաչում որպես ես հարցում, առաջնորդ ու ղեկավար, այնպես պիտի անեմ, այնպես պիտի ապրեմ, ինչպես որ ես եմ հարմար գտնում, ինչպես որ ես եմ ուզում, չուրացավ իրականության մեջ, ուրացավ, դու իմ Տերը չես, ես եմ իմ Տերս, կամ ես ինչ մարդն եմ Տերս, կամ եւ այլ եւ այլ, ես անում եմ այն, ինչ որ պետք է, անհրաժեշտ է, ոչ թե անում եմ այն, ինչ որ Քրիստոսն է ասել, այն ժամանակ Հիսուսը իմ Տերը գործնականորեն կյանքով, երբ որ անում եմ ես այն, ապրում եմ այնպես, ինչպես Քրիստոսի խոստն ու հրամանն է, իմ Տերն է ասել, ես էլ նազանվում եմ, բայց հա ասեմ Հիսուսը իմ Տերն է, եթե ես չեմ ապրում այդ խոսքերով, ես ուրանում եմ գործով, ինչպես ստեղ ասում, գործերով ուրանում եմ Տիրոջը, և պատահական չի, ինչու եմ ասում սա ավելի վտանգավոր է, երբ որ Տերը նկարագրեց իր գալուստի ժամանակ ինչպես պիտի ոմանք իրեն դիմավորեն խոսեն, ասում է Տերը, շատերը պիտի ասեն, Տեր, չէ, բաց մեզ համար, ես կուզեմ հիշեցնեմ, Ղուկաս ավետարանում դա ասում է, 13-րդ գլուխ, 24-28 խոսքերում, ջանքարեք, որ նեղ դռներով ներս մտնեք, որովհետև ասում եմ, ձեզ շատերը կուզեն մտնել և չեն կարողանա, նրանից հետո, որ Տերը կհելնե և դուրը կփակի, և կսկսեն դուրսը կանգնել և դուրը թակել ու ասել, Տեր, բաց մեզ, և նա պատասխանելով կասե ձեզ, չեմ ճանաչում ձեզ, թե ինչ տեղից եք, այն ժամանակ կսկսեն ասել, մենք քո առաջին կերանք ու խմեցինք, և դու մեզ հրապարակներում սովորեցրեցիր, և կասեի, ասում եմ ձեզ, ես չեմ ճանաչում ձեզ, թե ինչ տեղից եք, հեռու կացեք ինձանից բոլոր անիրավություն անողներ, այնտեղ կլինի լաց և ատամների կրճտոց և այլը, ուրեմն ինչ տեսանք, մարդը մտածում է ինքը իր մեջ, որ ես Հիսուսի հետ գործ եմ ունեցել, հրապարակներում նա ոնց որ անգամ գնացել եմ այդ հրապարակները, որտեղ Տերն է եղել, լսել եմ նրա խոսքը և այլ և այլ, և դրա համար ըստ իրա սա մտածում է, որ Հիսուսը ինձ պիտի անպայման ճանաչի և երբոր գա իր հետ վերցնի, բայց ասում է Տերը ասեց, ձեզ չեմ ճանաչում, իրանք էլ հիշեցնում են, ոնց չես ճանաչում, այստեղ տեսանք, սենց բան եղավ, քեզ հետ կապված կյանք ենք ունեցել, եկել ենք հրապարակներ, խոսք ենք լսել, բայց Տերը ինչ ասեց, ինձանից հեռու գնացեք, ով անիրավություն անողներ, երկու անգամ ասեց, ես ձեզ չեմ ճանաչում, այսինքն Տերը ուրացավ նրանց, գուցե սրանք ժամանակի մերժեց նրանց ճանաչելը, որպես իրեն, իր բաժինը, և պատճառաբանեց, կարելի ասել, երբ որ ասում են ինձանից հեռում գնացեք, ով անիրավություն անողներ, ես ես նշանակում, եթե ես ձեր Տերը լինեի, դուք անիրավության մեջ չէիք լինի, եթե ես ձեր Տերը լինեի, դուք իմ խոսքը կատարած կլինեիք, հետևաբար անիրավության մեջ չէիք ապրի, եթե անիրավության մեջ եք ապրում, նշանակում է, դուք անարգած ունեք որպես ինձ Տեր, մերժած ունեք իմ խոսքը և ապրել եք ձեր ցանկություններով, ձեր ուզածներով, ահա վկայություն, որ դուք ուրացել եք ինձ, ես ձեզ չեմ ճանաչում, դուք իմ ես չեք, այսպես է, շատ վտանգավոր է ասենք, նորից եմ ասում, այս պահը, որովհետև շատերը խաված կլինեն և վերջում դա կբացահայտվի իրանց համար, Պետրոսի նման ընթացքում չեն բացահայտվի, այսպես է, բերանով որ չեն ասում, այս օրերի մեջ էլ ես մարդիկ եմ տեսել, կարելի ասել Տիրոջ ու ուրացած մարդիկ են, ոնց եմ դա տեսնում, ավետարանի խոսքը դնում ես իրանց առջև, ասում ենք այսպես է ասում Տերը,
Ճանով խոսա, ուրբանով խոսա, աղաչանքով խոսա, բարկությունով խոսա, ավետարանի խոսքը դնում ես, ասում ես, թե ես ինչ ասում, մեկա, ինքը իրանն է պնդում և առաջ տանում, չի էլ խոնարվում, կոտրվում այդ խոսքի առաջին, որ ասի, իմ տիրոջ խոսքն այ, ես ես ինչ եմ անում, զղճա ապաշխարի Պետրոսի նման, չէ, ամեն գնով որոշել է, որպեսի իր ուզածը, իր ցանկացածը իրականացնի, թե կուս տերը տես բան, այսպիսի բան է ասել, որ իր քայլին հակառակ է, որով բացահայտում է ինքը մեղավոր մեկն է, որովհետև տիրոջ խոսքն է անարգել ուրիշ ձև անում, միևնույն է ինքը առաջ է տանում, չի դադարում, այսինքն էսի ուրանալը նշանակում տիրոջ, ժողովուրդ ջան, ես չեմ ասում այս մարդկանց համար պարծ, ինչպես Պետրոսի համար ասեցի, չէ, բայց փաստ է, այսի ուրացում է, եթե այսպես մնան, տերը պետք է ասի ինձանից հեռու գնացեք, ով անիրավություն անողներ, տիրոջ, իմ խոսքը ձեր առջև դնում են, խոսում են, բացատրվում է, ներկայացվում է, մարացվում է, որպեսզի օգնեն հասկանակ, որ տիրոջ խոսք եք անարգում, դուք էլի ձերն եք առաջ տանում, էլի մի կողմ հրելով տիրոջ խոսքը, այդ ուրացում չի ինչը։ Եվ տիրոջ խոսքը այսպես է հնչում 2 Տիմոթեոս 2:19-ում, ովքեր են տիրոջը պատկանում։ Բայց Աստծո հաստատ հիմքը կանգնած է և կնիք ունի, պեչատա, կնքված է այդ հիմքը, թե Տերը ճանաչում է նրանց, տեսեք, հիմա ումը Տերը չի ուրանա, կամ չի մերժի, ումը Տերը կճանաչի որպես իրեն է, Տերը ճանաչում է նրանց, որ իրենն են, թե յետք են անիրավությունից այն ամենը, որ Քրիստոսի անունը կանչում է, այսինքն սրանք են տիրոջը, սրանք են ճանաչվելու տիրոջ կողմից, ամեն ով, որ Քրիստոսի անունը կանչում է ու ետը կենում անիրավությունից, նա է Քրիստոսի կողմից որպես իրեն է, իր սեփականը ճանաչվելու և իր հետ վերցվելու որպես իր բաժնի մեջ, նա որ Քրիստոսի անունը կանչում է, բայց չի մնում իրավունքի մեջ, չի մնում Քրիստոսի խոսքի մեջ, նա տիրոջը չէ, թողա ինքը իր համար մտածի, թե ես տիրոջն եմ, ես Հիսուսին եմ պաշտում, չէ, նա ուրացել է տիրոջը, եթե ժամանակին գնվել է իր Քրիստոսով, ընդունել է, իր անիրավությունը վկայությունը, որ ինքը ուրացել է տիրոջը, այսպես է, Քրիստոսին ուրացած մարդ է, և իհարկե բնականաբար ուշացում դարձեք, մարդը շատերս ասենք, ըլնում է, տկարանում ենք, մեղք են գործում, այսինքն էլի կարծես թե պահի տակ մի կոմ ենք դնում տիրոջ խոսքը և ինչ-որ մեր ցանկություններից առաջնորդած քայլ ենք կատարում, մեղանչում ենք, բայց պարզա, որ այդ պահի տակը, այդի չի դառնում մեր ընտրությունը, լուրջ ընտրությունը, վերջնական, բայց երբ որ մենք անում ենք և չենք խոնարվում, երբ որ մեզ Աստված օգնում է, որպեսզի մենք մեր արածը հասկանանք, գիտակցենք և պատիվ տանք Աստծո խոսքին, Աստծո խոսքը բարձրացնենք ու մեզ ցածրացնենք ապաշխարությունով ու մենք չենք անում, այսի ուրացում է այո դառնում տիրոջը։ Եվ ես ասեցի, որ ասենք նաև իմ վերնագրում ներկայացրեցի ուխտազանցներ, ուշացյուն դարձեք, Աստված մեկ անգամ է մեր հետ ուխտ կնքում, անես չէ, օրինակի համար, տեսեք, երբ որ մարդը ուրանում է տիրոջը, Պետրոսին նայեցինք, չէ, ինքը որ զղճած խոստովանեց, վերականգնվեց, չէ, նորից իր վիճակի դիրքի մեջ, անգամ Տերը մեծ օրհնություններ խոսեց, արածեցրու իմ գառներին, հիշում եք, արածեցրու իմ ոչխարներին, ծառայություն տվեց մեծ, հա, այսինքն, այո, սա նարոր է, բայց ուխտազանցությունը դա վերջնական ու սենց ասած անվերադարձ մի բան է, ինչու, ոտը վնես չէ, որ Աստված մի անգամ մեզ համար մեզ հետ Քրիստոսով ուխտ արեց, ուշացյուն դարձրեք, մենք այդ ուխտը զանց անենք, հետո Աստված դնի մի հատ էլ էլի ուխտ անի, տես բան չկա, մեկ անգամ անում Աստված մեզ հետ ուխտ, Քրիստոսի արյունով էլ կնքում է, պեչատում է, թանկագին արյունով, անգին արյունով, եթե քանդվես, քանդվեց էդի, վերջացավ, այդպես է, և
da կատարվում է այն ժամանակ, երբ որ մարդը վերջնականապես իր ընտրությունով, որոշումով, իր քայլերով հաստատում է, որ իրոք մերժը ուրացել է Տիրոջը եւ իր ուրացումը, իր մերժումը վերջնական է։ Բայց այս էլ նես չի, Ժողովուրդ ջան, որ այս մարդիկ խոստովանում են, որ իրանք ուխտազանց են, ինչպես շատ ուրացողներ չեն խոստովանելու, որ իրանք ալ Քրիստոսին ուրացել են, ուխտազանցերն է շատ չեն խոս, շատերը չեն խոստովանի։ Դանիելի մարգարեության մեջ ներկայացնա, որ ները, այդ հակաքրիստոսը, աշխատանք պիտի տանի Դանիելի 11-րդ գլխում ներկայացված, որի հետևանք, ովքեր որ այդ աշխատանքին ընթաց կտան, կլսեն, տեղ կտան, կհավանեն, կհոժարվեն, ուխտազանց կդառնան, գրված է։ Նրանք սուրբ ուխտը ձգողներ կդառնան, այդպես է ներկայացնում, թողնողներ կդառնան։ Եվ նորից եմ ասում, այսպիսիների համար էլ ետադարձ չկա, Աստված նոր ուխտ չի կապելու նրանց հետ, մեկ անգամ կապվել է, վերջ։ Երբ որ հաստատ է ելնում, նորից եմ ասում, դա ուխտազանցությունն է։ Եվ սրանք Սուրբ Գիրքը ներկայացնում է, դառնում են արդեն սատանայի համար գործելու բազուկներ։ Ասում են, նրանք բազուկներ դառան և մտան սրբարանը, այսինքն նրանցով դա բանա, այդ չար թագավորը, ները հակաքրիստոսը գործ արեց եկեղեցիների մեջ, սրբարանի մեջ, նրանց միջոցով ուխտազանցությունը տարածվեց, շատերը դառան ուխտազանց, մշտնջենական զոհը, որ Քրիստոսի, սենց ասած Քրիստոսն է, որ ավետարանով վկայված ներկայացված է, վերցվեց և ավերածի պղծությունը դրվեց, ասում են նրանցով, այսպես է ասում Տիրոջ խոսքը։ Եվ բնականաբար, նույնիսկ ասում, հարատևել մնալ այդ վիճակում, պետք է բերի նրան, որ ուխտազանց մարդը կդառնա, ոչ միայն ուրացող, այլ նաև ուխտազանց։ Եվ ես կուզեմ հիշեցնեմ Սուրբ Գիրքից Եբրայցի 10-րդ գլուխ 26-31 խոսքը և ավարտեմ։ Որովհետև եթե մենք ճշմարտության գիտությունը ընդունելուց հետո հոժար կամքով մեղ գործենք, այլևս նրանից հետո մեղքի համար զոհ չի մնում։ Ուշադիր եղեք, այս հոժար կամքով մեղ գործելը բազմաթիվ անգամ բացատրվել է։ Դա այն նա չի, որ ասենք մարդը, սենց ասած, պայտակ, ու գնաց է չարությունը անելու։ Սա այս նա, որ մարդը, սենց ասած, ընտրությունով, որոշումով, իր բոլոր հոժարությունով այդ ճանապարհն է բռնե, իրեն դրել է ճանապարհի մեջ և դա սենց ասած հոժարության բա եղել, ոչ թե պայտակ, ինչ-որ տկարությունով, հետո կարող է զղճա խոստովանի մարդը, չէ, այստեղ նկատի ունի նրա ընտրությունը, հոժարված է, որպեսի թողնի սրբությունը, արդարությունը, ի ունենալով Աստծո գիտությունը այդ հարցում, թողնի սրբությունը, արդարությունը, ապրի այդ կյանքով, մեղքի կարդում, այլևս նրանից հետո մեղքի համար զոհ չի մնում, տեսնում եք, էլ զոհ չի մնում այդպիսինի համար, և հետաբար ուխտ էլ չի մնում, որ միատ ուխտ կավի, ոտև Աստծո ուխտը վերջնական ու կատարյալ է Հիսուսով, դրանց ավելին Տերը բան չի անելու։ Այլ դատաստանի ահավոր սպասելը և կրակի զայրութը, որ հակառակորդներին կլափե։ Մեկը, որ Մովսեսը օրենքը անարգում էր առանց ողորմության, երկու կամ երեք վկայի խոսքով մեռնում էր, էլ որքան ավելի կարծում եք սաստիկ պատժի կարժանանա նա, որ Աստծո որդուն ոտի տակ կոխեց, տեսեք այսպիսի մարդը ինչ չարություն է անում, աններելի մեղ կարելի ասել, Աստծո որդուն ոտի տակ կոխեց, ուխտի արյունը պիղծ համարեց, որով նա սրբվեցավ, և շնորհքի հորքուն էլ նախատեց, ոտև գիտենք նրան, որ ասեց, իմն է վրեժխնդրությունը, ես հատուցում կտամ, ասում է Տերը, և դարձյալ թե Տերը կդատե իր ժողովրդին, սարսափելի բանը կենդանի Աստծո ձեռքը ընկնելը, այսինքն այստեղ իր ժողովրդի հետ կապված մի բանի մասն է խոսքում, ոչ թե անհավատների, անբարիշների, նրանք ուխտազանց չեն կարող լինել, որտեղ նրանք ուխտ չեն ընդունել, ուխտազանց էլ դառնան։ Ուրեմն, տեսնում եք, որ իրոք այս դժվարությունը
այս խնդիրը, ոնց որ ասած, կա եւ Սուրբ Գիրքը դրա համար խոսում է այս իրավիճակների մասին։ Եվ Տերը օրհնի մեզ, որպեսզի մենք չուրանանք Տիրոջը, հավատարմություն անենք Տիրոջը մինչև վերջ։ Տիրոջ խոսքը, Տիրոջ իշխանությունը ու ղեկավարությունը լինի իրոք իր տեղում, նա լինի մեր Տերը, մեր գլուխը, մեր առաջնորդը։ Մենք նրա խոսքի առաջին խոնարհվող, հնազանդվող մարդիկ լինենք։ Ոչ թե ամեն գնով մարդիկ կան այսօր տենում ես, ամեն գնով ուզում են չարություն անեն, էլի, իրանք էլ գիտեն, հետաքրքիր է, ասենք, մարդ կար, օրինակ, խոսում էր, ասում է, անցնական մի լազ աղբյուրն է դրա մասին խոսեց, եկեղեցու անդամ էլ չի ինքը, խոսում է հովիվների մեջ նստած, բաներ է ասում, որ եկեղեցուց եմ լսել, սովորել, կրթվել, երբ որ իրանք հարցին, դու ել ես հովիվ, ասում չէ, ես հովիվ չեմ, սկի եկեղեցու անդամ չէ, ասում անդամ չեմ, ասում չէին հավատում ես մարդիկ, որ այդպես է, այդ գիտությունը տենալով իմ վրա, մարդ կա, ասենք, ինձ հարազատ մարդ, որ Եվրոպայում է, մի քանի եկեղեցին էր գնացել, այցելել է, ուզում է տեսնի վիճակը, ինչ է ինձ ասում, ասում է, մեր մոտի հասարակ անդամը ընդեղի հովիվներից ավելի շատ գիտություն ու ճանաչողություն ունի Տիրոջ հետ կապված, քան ընդեղի հովիվ ասում է, ինքն է ասում, երբ որ համեմատում է տեսնում, այդ որտեղից եղավ տենց այդ բանը, սենց ասած, այդ որակը այս ժողովրդի, եթե խնամք չենք տարե, եթե հոգս չենք քաշե, եթե չենք կրթե, եթե դենք չենք սովորեցրե, եթե չենք մտածե այդ ուղությամբ, գիշերները չքնե, սենց ասած, իրոք չքնե, բառից բուն իմաստով, որ այդ աշխատանքները կազմակերպվի ժողովրդի համար, իրան տենց աճեցիկ դառակ այդ գիտության կարողության տեր, որ հիմա գնաց է տենում է, համատում է, զարմանում է մարդը։ Ու մարդիկ գրում են, նենց կաթացնում են, էլի թույնը, դու կարդացել եք շատերդ, ես վերջերս, որ մեկը գցել էր բանում էջում, որ բանա, հովիվների հանդիմանությունը Եզեկիել մարգարեցինից, որ կորած է հետևից չգնացիք, հիվանդին խնամք չտարակ, և այլ, այլ, անխնամ թողած մեր, սենց ասած, ծանկություններով, մեր, ինչով ասենք, մեր շայի հետևից վազելով, այդպես ենք ապրել, ու ժողովրդը իրան աճեց, շատացավ, թե որակապես, թե քանակապես, չէր է, որ սուտ է, աստված օրհնում է աղոթքյանին։